Kesmeriye sen xmauri ama kalakem tweet martıla bishen o bishes asvali minis kari çams kuryara sat sat gelze xmauri muhvada ziyne buluyor gort merişen o bizgare fasadi ase veşen o bishida infrastruktura meriş de atsam mu kalakeşem xovis at gelz kanari de at gelze male ve mi vide sapatrolo polisya gort tweet pilvele ma agnishnes minis çams kuryvis as mu kalakeyam bu darom protestis am formit man dagmo xeli suple bis pozisya Ukrayne san mi marte başi matve informatsi pirone ba agustos omis veterania. Մոկալակ մոդիոդա, ծամովիդա ես ադա ոպիցալրը դավուշինա կվեպի, շեմովարդա դալեց ապելոպերի, դա ես թու նորմալ ուր պարգլեպշի ճտեվա դա, ես թու արիս գամոխատուա, թավիս ուպլավիսա ես թու արիս գամոխատուա պրոտեստիս, այի մաշին արույց, ամբովդամ, ռոմ չվենի խելի սուպրեմա, այս այդկատ առապրոտեստեպս ուկրայինաշ մունդինարը մողլենևս, մագրամ, ես թու արիս պրոտեստի, մաշին մե ես այդի պրոտեստի սպորվեպս առանա իրադարմանությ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  Գարգնոբա կոնդայվ, իլանձղեբոդակ իդեց, շույլո, իլանձղեբոդակ իդեց դա, մեր ավիցիր ատո իլանձղեբոդա, մեջ ավտուալերով ձալիան գամծարեն, խոգեղ ուբնեպիտ, դա թուրնա գամծարեն մարդոքի էրը, սացղալս ուջերս, ու ինչի դա,